Ճիշտ ասած ինքս էլ հիվանդ եմ, նոր եմ ապաքինվում, բայց չեմ կարծում, որևէ հաստատություն փակելու անհրաժեշտություն կա։ Վերջին շրջանում նկատելի են Հայաստանում վիրուսների տարածումը, հատկապես անհանգստացնող են կորոնավիրուսի աճող թվերը։ Վիրուսի հնարավոր տարածումից խուսափելու համար արդյոք անհրաժեշտություն կա հաստատություններ փակելու, թե ոչ, Արմլուրը շրջել է փողոցներով հարցում կատարել քաղաքացիներից։ Ինձ կարծում եմ չէ։ Չէ, չէ, երևի չէ։ Բոլորը առողջ են դեռ իմ շրջապատում, հուսով եմ ոչ մեկս չենք հիվանդան այդ վիրուսով։ Կարծում եմ ոչ։ Թող պատվաստում անեին ժամանակին, ես օրինակ անցած տարի արել եմ գրիպի պատվաստում, թող անեն, չհիվանդանան։ Փակելու չեմ կարող ասել, բայց ինչ-որ միջոցներ պիտի ձեռնարկեն, իհարկե։ Պիտի ձեռնարկեն միջոցներ, որովհետև սկզբից չեն ձեռնարկում, թողում են, նոր սկսում են հետևանքների մասին մտածել։ Իհարկե իմ թոռնիկս էլ այս հիվանդությամբ ունի։ Ես գտնում եմ, որ անհրաժեշտություն չկա փակելու, բայց միջոցներ պետք է ձեռնարկեն։ Չէ, պետք է մաքրել, շապատորակներ անցկացնել։ Իսկ ինչպես կանխել վիրուսի տարածումը։ Տաբլետկայով են, որ գցել են ձևը։ Ինչո՞ մի տաբլետկա խմես, բրցանում ես։ Անկախ դրանից կարա քմեք, որ չի հիվանդանաք։ Եթե յուրաքանչյուր մարդ հոգեպես մաքրվի, այո, եւ լավատես լինի, այո, վիրուսը եւ բնականաբար հիգենան պահպանի, ոչ մի բան չի լինի, իսկ փակել հաստատություններ, բան անհրաժեշտություն չեմ գտնում։ Ընթացքը նորմալ գնում է, եթե մարդիկ ուղղակի մի քիչ զգուշություն պահեն եւ հիվանդները աշխատանքի չգրան, հնարավոր կլինի արագ կանխել տարածումը։ Ճիշտ ասած, ես միշտ դեմ եմ հաստատություններ փակելու։ Իսկ այդ դեպքում ինչպես կանխել վիրուսի տարածումը։ Դե երևի պիտի օգտվենք նախորդ տարիների փորձից, ինչ չէինք անում այն ժամանակ, հիմա էլ նույնը կանենք։ Եվ հետո պարզվեց, որ այնտեղ ահագին բաներ, որ արել ենք, սխալ էր։ Ուրեմն հիմա պիտի խուսափել այդ սխալներից։ Դեռ ոչ։ Այդտենց սարսափելի վիրուս չկա հիմա։ Իրոք չկա։ Միշտ էլ այդ հիվանդությունները, մրսածությունը եղել է այս սեզոնին, հատկապես երբ որ ջուն չկա։ Տեղումները, որ քիչ են լինում, միշտ է լինում, այդ դրա կարիքը չկա։ Իսկ դու ման չէ։ Իսկ այդ դեպքում ինչպես կանխել վիրուսի տարածումը։ Իսկ դու ման ուրիշ այլ ավելի նպատակահարմար տարբերակներ կան։ Կարելի է այդպես։ Թող դրա մասին մտածեմ բուժ հաստատության աշխատակիցները, կարծում եմ դա իրենց գործն է։ Դժվար է ասել, ինչ պետք է անեն այլ հաստատության մասնագետները։ Բոլոր դեպքերում իմ կարծիքով ինչքան էլ հաստատությունները փակվի, իմ կարծիքով ժողովուրդը պետք է գիտակ լինի, որ շփումները պետք է սահմանափակի, որը որ մեր Հայաստանում երևի չի արվում։ Չգիտեմ, իմ կարծիքը դա է ճիշտ, թե չէ, չեմ կարող ասել։ Չէ, անհրաժեշտություն, հաստատություններ փակելու չկա, անհրաժեշտություն կա հետևելու։ Սա արդեն կենցաղի խնդիր է, էլի։ Մենք լուրջ խնդիր ունենք ընդհանրապես ազգովի բոլոր ոլորտներում բաց թողի վիճակը։ Այ անհրաժեշտություն կա, որ ամեն մի ոլորտ սկսի զբաղվել գործով, ոչ թե դերասանության։ Դեմ առաջին մաքուր օդ է պետք, ոչ թե դիմակները կախեն փողոցով մնացեն մարդկանց։ Պետք է մանկապարտեզները, դպրոցները, այնտեղ սահմանափակումներ մտցնեն, զգուշ լինեն, ստուգեն բժիշկ կանոնեն դպրոցի դռան առաջ, ստուգի հիվանդա երեխեն գալի դպրոց, թե չէ, եւ այլն չվարակվի։ Եկա դա գրքեր կան դրա համար գրած, ես ինչ սովորացնեմ մարդկանց, որ պետք պարտավորեն դա իմանան, հալածի մասելը։ Նանի Կահասյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուրդ լրատվական։